Հանդիսատեսի արչև հյուրում կալոր են իր դրները բացեց, կաղաքամայր Երևանի խոշոր նորակարույցներից մեկը, Ռոսիա լայն ֆորմատ կինոթատրոնը։ Ժամանակակից ճարտարապետական ոճով կառուցված այս ինքնատիպ կուլտուրայի օջախում հանդիսատեսի հաճելի հանգստի համար ստեղծված են ռեստորան, սրճարան, բար և այլ հարմարություններ։ Կինոթատրոնի 3 դահլիճներում միաժամանակ կարող են ֆիլմեր դիտել մոտ 3000 հանդիսական։ Կինոթատրոնի նախագիծը ստեղծել են Հայպետ նախագիծ ինստիտուտի ճարտարապետներ Սպարտակ Խաչիկյանը, Հրաչիկ Պողոսյանը, Արթուր Թարխանյանը և կոնստրուկտորներ Գերասիմ Գևորգյանն ու Իգոր Ծատուրյանը։